քաղաքացիներ, մեր կարելի ասել կենտրոնում է Երևանի սրտում է փակշուկայի գետնանցման հիմնանորոգման ոնց որ աշխատանքների վերաբերյալ ինչ փուլում է երբ կավարտվի։ Պարոն Հարությունյան, մած սկզբից մինչև վերջ բոլոր խնդիրներով խնդրում եմ անդրադառնաք։ Մարտոցի պողոտայում նորից երկրորդ փուլով սկսված աշխատանքները պայմանավորված էին ջրի հոսքի տեղափոխման աշխատանքներով, այսինքն աշճանավանդակների դիմաց դեպի ներքև իջնող տեղադրվել են ջրահեռացման վակեր, կատարվել է վերին շերտի իզոլացիոն աշխատանքներ, որից հետո սալիկապատման աշխատանքներ պետք է տեղի ունենա, մի քանի անգամ աշխատանքները ձգձգվել են այլ պատճառներով, այս պահին տեղի են ունենում սալիկապատման աշխատանքները, կարծում եմ մինչև շաբաթվա վերջ քինքերոփան կավարտենք այդ աշխատանքները։ Շնորհակալություն Փաստորեն, շաբաթվա վերջ, շաբաթվա ավարտ։ Պարոն Հարությունյան, այնուամենայնիվ քինքերոփյան, ես ուզում եմ հատուկ շեշտել, որ ես այն դեպքերից է, երբ որ մի ինչ որ աշխատանք անելուց սկսում եմ բացվել այն տասնամյակով չլուծված ենթակառուցվածքային խնդիրներ, այսինքն ինչ որ մի հատված բարեկարգվում է, հետո սկսում են հարակից գոյուղ ու հարակից անձրևատար համակարգի, այսինքն այն բոլոր ենթակառուցվածքների, որոնք որ տարիներով մաշվել են եւ չեն հիմնանորոգվել, ուղիղ կապ չունեն գետնանցման հետ, բայց իրենց մաշվածությունից ոնց որ նաեւ դժում է այդ ամբողջ հատվածը, հետեւապես այս բոլոր աշխատանքները, այսպես ասած, կան դեպքեր, որ ինչ որ մի բանի կպնում ես ու ասենց աշխատանքները բացվում են եւ հիմնականում դա կապված է այն Տիգին Ավետիսյանի բարձրաձայնած հարցի հետ, որը որ վերաբերում էր անձրևատարներին եւ հեղեղատարներին, որտեղ որ էական մաշված ենթակառուցվածք ունենք եւ այդտեղ համալի լուծումներ ենք փնտրում։ Հավելելու բան ունեիք, պարոն Հարությունյան։ Ոչ, պարոն Օրեն։ Շնորհակալություն։ Արմեն Մկրտչյան։